Թումանյանում Կիրակի քաղաքապետի ընտրություններ տեղի կունենան համայնքի ղեկավարի պաշտոնի համար պայքարում է մեկ տեխնացու գործող քաղաքապետ Լևոն Զավարյանը։ Վերջինս քաղաքարշավն արդեն իրականացրել է այն սահմանափակվել է ընտրողների հետ հանդիպմամբ, նաև դպրոցները այցելել։ Համայնքում ընտրությունները աննախադեպ են, քանի որ խոշորացման ծրագրով Թումանյանին է միացել 6 համայնք, որոնց բնակիչները ևս ընտրելու իրավունք ունեն։ Քաղաքապետի տեխնացուն հանդիպումների ժամանակ հիմնականում խնդիրներին է ծանոթացել Թումանյանը, խնդիրների իմաստով վերջին տեղում է, իսկ քարին Լորուդ, Մար, Ծահնի, Ձոր, Աթան, Շամուտ համայնքներում, ինչպես Զավարյանն է ասում, ոչինչ չկա, ճանապարհները անբարեկարգ են, գրեթե բոլոր գյուղերում ջրի խնդիր կա, ընտրվելու դեպքում փորձելու է այս խնդիրներին լուծում տալ։ Ես որտեղ գնեմ, ասում եմ, ժողովուրդ ջան, ես քարոզի չեմ եկել, իրա լավ ճանաչում եմ, ես ընդամենը եկել եմ իմանալ, ինչ խնդիրներ ունեք, որն է առաջնահերթ, ինչ անենք իրար հետ, որ կարողանա ձեր գյուղը այս վիճակից հանենք։ Իսկ թե ինչու են ընտրությունները առանց մրցակցության, Զավարյանը պարզաբանում է, իրենք նախ մտածել են, որ 6 համայնքներից տեկնացուներ կլինեն, հետո պարզվել է, որ ոչ ոք տեկնացություն չի առաջադրել, գործող քաղաքապետն էլ քաղաքապետանի աշխատակցին է հորդորել մասնակցել ընտրություններին, որպեսզի և օրենքը չխախտվի և երիտասարդ ուժերը փորձի, սակայն ընտրություններից օրեր առաջ տեկնացուն ինքնաբացարկ է հայտնել։ Տեսանք, որ ոչ մեկը չի դնում, ես էլ երիտասարդ դնասի ուժը հետ ուզում ես փորձի։ Իմ հետ փորձը ի՞նչ էլ է, փորձը փորձան չի։ Մեկ, եթե կտենաս, ես մի քանի օր եմ կաշխատես, կարող է մի հատ լուրջ մրցակիցել ես, մյուս ընտրություններին դու կդնես, ես արդեն մյուսին կդնեմ, թե չեմ դնել, չգիտեմ, բայց մյուսին արդեն կիմանաս, թե ոնց քայլես։ Ինքնաբացակ ներկայացրած տեկնացուն քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի առաջատար մասնագետ է Էդգար Պողոսյանը նշում է, որ լուրերը, թե ինքը տեկնացություն է առաջադրել, որ աջակցի գործող քաղաքապետին չեն համապատասխանում իրականությանը, իսկ սկզբանե Պողոսյանը լուրջ նպատակ է ունեցել, սակայն վերջում հասկացել է, որ մրցակցությանը չի դիմանա։ Ակնկալիքս մեծ էր, որ ամեն ինչ նորմալ կլինի, կընտրվեմ, բայց հետագայում մտածեցի, որ անիմաստային պայքարը։ Թե շրջապատը ես, թե իրա փորձառու աշխատանքը, դե որ փորձառու չեմ ես։ Թումանյանում էլ միացած 6 համայնքներում էլ տրամադրությունները առանձնապես նախընտրական չեն, ընտրությունների մասին քիչ են խոսում, բայց ակնկալիքները մեծ են, բնակիչները հույսով են, որ խոշորացման ծրագիրը իր դրական ազդեցությունը կունենա համայնքների զարգացման վրա։ Մոտակա գյուղերեն չենք կարող գնանք ոչ մի տեղ, ճանապարհ չկա բաբշե, գյուղ կա ջուր չունի։ Բացվի աշխատատեղը, շատ ավելի լավ կլինի, որ մարդիկ աշխատեն։ Աշխատատեղը, միայն աշխատատեղը, եթե աշխատատեղ նլնի, մնացածը հաստատ լավ ալնելու։ Համայնքապետի ընտրությունները փետրվարի 14-ին են ընտրելու իրավունք ունեցողները, բացի համայնքի ղեկավարից նաև ավականու անդամներին կընտրեն։ Վերջին իմաստով մրցակցություն սպասվում է, տեխնացուների թիվը գերազանցում է 2 տասնյակը։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Թումանյան։